Սամ էր տունը, պատոհանից որ նայում եմ այդտեղ, զգում եմ, որ կարող ամի անգամ էլ թուրքերը մեզ վրա խփեն։ Ինչքան էլ վախենանք մեկ, դա մեր մոտ ոչինչ չի փոխելու։ Պատերազ մի ժամանակ սնայադ է ընտեղեց ինտեղ ստեղ։ Զանգը տվալասավեր վիրավոր բալա, պապուն տարալան Ստեփանակեր, արյունը հեղությունը վներալ։ Ես կո ձերջում վեշպինդի, ես կո իմ խաղությունը։ Կրվից հետո շատ բենա փոխվալ, շատ մարդկանցում կուրցրալ, տաշած զանդրասաղ ես հետ է,